Սրանք նորմալ իշխանություն չեն։ Ազգային ժողովն էլ այդտեղ փողոցային շարժուձև է գնում։ Իրար ինչ ասես ասում են փողոցային ժարգոնով, ինչ իրար վրա շպրտելով, ում բերանն ինչ գալիս է առանց, այսինքն լեզուն ուղեղից առաջ է ընկնում միշտ։ Հա։ Հիասթափվում ենք, աղջիկ ջան։ Այնքան պառակտված է մեր ներքին բանը, աշխարհը, մեր կյանքը պետության մեջ, այս հայոց պետության մեջ։ Չես հասկանում ով ում է ընտրում, ինչի համար, գիտենք շատը ինչ ով ինչ անում եւ ինչի համար անում։ Ես ցանկանում եմ, որ մի հատ դիկտատոր ղեկավար ունենանք, որ բոլորին իրանց տեղը ցույց տա։ Կա այդպիսի մեկը։ Չգիտեմ։ Դարում ոնց ուզում ալի մեկը ծնվում է։